Երևանում աշխատող արցախցի Էմման Արցախ էր եկել երկու շաբաթ առաջ, հարազատներին տեսնելու, նորից Երևան վերադառնալու նպատակով։ Թշնամու կողմից Արցախի շրջափակումը սակայն փոխեց Էմմայի պլանները։ Այն ժամանակ, երբ ինքնուսումը շարունակելու նպատակով Ստեփանակերտից գնաց Երևան, Արցախում դեռ պատերազմ չէր։ Վերադարձել է եւ գտել այլ իրականություն։ Փակ է Արցախի կյանքի ճանապարհը ու արդեն 6 օր։ Որ փակեցին, ասացի լավ դե հերթական ինչ-որ սադրանքն է, կբացեն։ Այդտեղ արդեն 3 ժամ անցավ, 5 ժամ անցավ եւ ճանապարհը չէր բացվում։ Հա, իմ մոտ վախ առաջացել էր, վախենում էի։ Ես ավելի շատ վախենում էի ոչ թե հենց այս պահի իրավիճակից, այլ այն պատկերներից, որոնք որ առաջացնում էին իմ վախերը։ Ստեփանակերտի Սուրբ Աստվածածին մարտաճարուն վարվող մոմերը, առաստված բարձրացված աղոթքները Արցախի խաղաղ լուսաբացների համար են։ Տագնապի մեջ ապրող Արցախում ամեն ժամի լավ լուրի են սպասում։ Մի օր տագնապ այնց մոտ առաջանում, մի օր խուճապի մեջ եմ լինում, իսկ մյուս օրներ սենց ոնց որ ոչ մեկ չի կարող իմ դեմ կանգնել։ Տարօրինակ զգացումներ են։ Ամեն դեպքում օր-օրի ավելի եմ կոփվում։ Լավ է, որ ճակատագրի բերումով այս օրերին Արցախում ես հարցին միանշանակ դրական է պատասխանում։ Այստեղ ինքն իր ընտանիքի, հարազատների կողքին է, տանը։ Մեկ այլ ցավ է, երբ դու հեռու ես լինում քո տնից, այն միտքը, որ դու չես կարող վերադառնալ քո տուն, ուղղակի, չգիտեմ, ներսից քեզ խեղդում է։ Ես հիմա հասկանում եմ այնտեղ գտնվող արցախցիների հոգեվիճակը։ Այսինքն երկու իրավիճակներն էլ հասկանում եմ։ Եվ կարծում եմ, որ այս պահին ավելի լավ է, որ այստեղ եմ գտնվում իմ ընտանիքի կողքին։ Գոնե գիտեմ ինչպես եմ։ Աշխարհից ու անտարբեր մարդկանցից նեղացած, ինքը շարունակում է հավատալ արդարությանն ու ճշմարտությանը։ Մեծ երազանքներ չունի, իր երազածը միայն պարզ խաղաղությունն է, իր ընտանիքի, հայրենակիցների անհոգ ու խաղաղապագան։ Այս պահին ավելի քան կարևոր է մեր միասնականությունը։ Ցույց տալ աշխարհին, որ Արցախում ևս բնակվում են մարդիկ, որ Արցախում բոլորս մեծ կամքի տեր մարդիկ ենք, եւ մենք ոչինչ շատ բան չենք ուզում, մենք պրոստը ուզում ենք ապրենք մեր տանը, մեր Արցախում, ուղղակի սովորենք, աշխատենք, չգիտեմ, մեր իրավունքներն ենք մենք զուտ պաշտպանում։ Արմինե Պետրոսյան, Արտավազ Գրիգորյան, Օռ Լրատվական։